ասեմ դու Միկային կերնես, թե Մադլենին։ Չէ, ես երբեք էլ Միկայի ընկերը չեմ եղել։ Անակնկալ։ Ինչն ավա, որ սենց ամբողջ ընտանիքով հավաքվել է։ Ոստ ես չեմ պատրաստում, դրեմ ու սրա հրամաններով շարժվեմ։ Իսկ ես առաջինն եմ սատկացնելու։ Չէ։ Հելեն։ Կինան դեռ նոր ասկսում։ Հաղորդեք ինչ ա պատահել։ Ահազանգ ենք ստացել, որ Շիրիմյան 60 կրակոցի ձայներ են լսվել։ Դե այն ստան հարցնա։ Շիրուբենստոն։ Դիլին հաստատ այդ դերն է։